Tloș Yerevan, Yerevan Mall-ul ինչ կորցրեց? Ինչը, ինչ կորցրեց? Կորցրեց իլ մոլը. Մորը էլի. Մի ռոպե, մինչև վիդեոն սկսելը անպայման բաժանորդագրվեք Ալիքին, սեղմեք զանգակի վրա, լայքեք ես վիդեոն ու նոր անցենք հաղորդումին։ Գնացինք։ Ուրեմն մեր պատիժները Կացախ են։ Ահա։ Ինձ որ քանի որ դու ես հյուրը, կարաս ես սկսես։ Խմելը։ Հումորները։ Գնաց։ Գնացինք։ Գիտես մարդիկ ինչ են ջուր խմում։ Որ չծառավեն։ Չէ։ Որ չիշի կանեն։ Չէ։ Որ փորի ջիջունները բասեինում լրվեն։ Լավ։ Հիմա պետք է խմես։ Երկուսով։ Երբ որ դու ես խնդում, ես իմ արած բոցի վրա չպետք է խնդամ։ Այո։ Հասկացա, բայց։ Գնացե։ Բասիկ անոնները զգուշացրա նոր սկսել։ Ես որ դու խմի ես, ես չեմ խմել։ Չէ, դու ես խմում։ Չեմ խմել։ Դու դու խնդացել ես։ Ես ինքն ատու եմ խնդում, որ դու խնդայիր։ Խմի։ Լավ, ես եմ խմում, բայց հաջորդը տենց չի լինելու։ Ինչու է հարևանը լողանալուց իր հետ բաղնիկ մտցնում մոպեդ։ Մոպեդը ո՞րն է։ Մոտոցիկլ։ Հարևանը լողանալուց մոտոցիկլ մտցնում։ Չգիտեմ ինչի։ Որ օճարը հենց պլստա անկնի, իր հետևից գնա։ Ինչի հետևից։ Օճարը։ Անկապեր։ Շատ անկապեր։ Խմի, խնդացի ես։ Այո, ըհը։ Ինչ էր ուզում հասկանամ։ Ընկերներիցս մեկն ասաց։ Ընտանգերոջիցս էլ կյանքում խոր չհարցնես ուղղակի։ Գիտես ինչ են մարդիկ գիշերները քնում։ Ինչի։ Որ առավոտները զարթնեն։ Հենց հետ էլ ուզում եմ ասել։ Հա։ Բախի չի ասացիր։ Դե ես ավելի կրեատիվ բան եմ ոնց որ մտածում։ Սյո։ Գնացը։ Գնացը։ Ամայ ես չեմ խնդացել։ Թլոշ երեխան Երևան մոլում ինչ կորցրեց։ Թլոշ երեխան Երևան մոլում ինչ կորցրեց։ Ինչը, ինչ կորցրեց։ Կորցրեց իլ մոլը։ Մորը էլի։ Լավ, ես խմեմ, էլի, ես խմեմ։ Լավ էլ, բայց ես ոչ չէր ջոյի, ես նորմալ էր։ Ինչ են մարդիկ թևի տակ մաս պահում։ Որ քոր գա ու հետո քոր են ու հաճույք ստանան։ Չէ։ Որտեղ փնթի են։ Սա ինֆորմացիա էր, սա հումոր չէր։ Չէ։ Գիտեմ, այնց հեշտերի շարքից է, էլի։ Խնդացիր։ Չէ, հետո եմ խնդացիր։ Լավ, մեկը կխմեմ, լավ, խնդացի։ Դու զելա։ Համովա, ծարավ է։ Բայց բոցը լավ է, չէ։ Նորմալ։ Լավ։ Որտեղ փնթի են։ Ո՞նց է դա։ Ո՞նց է բաց։ Կռնատ աղջիկը չկարողանալով բացել դուռը, ինչ տեղի ունեցավ։ Ինչ կարա տեղի ունենա կռնատ աղջիկը չկարողանալով բացել դուռը, ինչ տեղի ունեցավ։ Ինչ։ Պարզապես այդպես էլ մնաց տանը։ Կռնատ աղջիկը ուսով եմ հետագա հումորներդ խնդալու է լինելու։ Հա, օքեյ։ Կարո մի վարկյան հեն հումորդ մի ասա։ Շատ շնորհակալություն եմ հայտնում Spark Photo Studio-ին, որ այսօր տրամադրել է մեզ իր տաղավարը, որպեսզի նկարենք այս հաղորդումը։ Իրանց մասին բոլոր մանրամասները կարող եք գտնել նկարագրության բաժնում։ Ինչ են մարդիկ ինքնաթիռ նստում։ Որ մի երկրից գնան մյուս երկիր։ Չէ։ Բա, որտեղ ֆոտո հեռու է։ Հա, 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 ճիշտ ես ասում։ Այս ինքդ ես մտածել։ Մենակ վատը չի տենց, հա, լավ, լավ ներ, հա։ Առանց ատամների վամպիրը ինչա անում։ Խմի։ Ես գիտեմ, ես արդեն պատկերացել եմ դրա պատասխանը, չեմ ինքի ջետ ինչի։ Ասեմ։ Զուտ պաչում ա։ Ատամ չունի։ Կերտուտ ա մտքի։ Դու ուրիշ բան ես մտածել։ Ա, չէ, այդ հաղորդման մեջ չէին կարա ասեինք։ Խմի, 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 դավայ։ Գնացի։ Հա, ես էլ եմ, չեմ ինչ խնդացել։ Որը դու ինչ։ Իմ մտածածով շոգ զբաղվի, ուրիշ կողմեր տարար։
Ինչի լիլիպուտներին չի կարելի գնալ կազինո։ Լիլիպուտ։ Չգիտես որն է։ Չէ։ Գաճաճ։ Հա, օքեյ։ Ինչի գաճաճ։ Չեն հասնի բարին։ Չէ։ Բա, որտե՞ղ ստավկիկը բարձր է։ Հա։ Խնդալու չէր։ Չէ։ Տատիկը աղջկան ձեռնոց նվիրեց, բայց նա այդպես էլ չահակավ։ Ինչու։ Ինչու։ Որովհետև այդ աղջիկը կռնատ աղջիկ էր։ Հայք, այդ ընկերոջ հետ ասա թող քեզ հումորներ չուղարկի, էլի ան։ Աղբերական էս ինչ է։ Արա, բայց ո՞ց է։ Ի՞նչն է ո՞ց։ Ինչ են մարդիկ աչքերով։ Որտե՞ղն են։ Ճիշտ է։ Էս է։ Խմի։ Էս ինչ է։ Ճիշտ է։ Խմի։ Լավ խմի։ Բան ո՞ցերից էր էս այն հեշտ։ Էն որ մտածում ես ուրիշ բան։ Յոգեցի։ Եկեն ասա։ Անուշ լինի։ Ինչու համար են դիվանագետները քիչ գումար վաստակում կամ ընդհանրապես չեն վաստակում։ Ինչի՞։ Որովհետև դիվան են քշում։ Չասես էս խնդալու չէր։ Խորը խնդալու չէր բաբշե։ Էլի ես պետք է բանա։ Դեմ բանա, որ գիրելուց մեռնում ես խնդալու, ասում ես որ այսօր կարծեմ բանա խնդալի, չէ։ Որը փորս ցաված երթվում եմ, երկու բաժակն եմ խմում։ Ինչ են գենթարները խոտ ուտում հայք։ Որ կշտանան։ Էսա էլի ասելու է ճիշտ էս։ Չէ։ Բա, որտե՞ղ մսի փող չունեն։ Բաց չէր։ Բա խնդային որ բաց չէր։ Բաց չէր, հա, նորմալ էր, հա։ Դու կոնկրետ հեքիաթներ ես գրել, հիմա կարճ կոնկրետ։ Կարճ բաներ են։ Հիմա կարճ կոնկրետ է ու իրականում խնդալու է։ Ինչպես կարող ես անձրևի ժամանակ այնպես անել, որ մազերը չթրչվի։ Ոնցիկ պայս, հա։ Քյաչալանաս։ Էդի միտեղ տեսել էի, բայց լուրջ։ Հա, ցնկենենս սա ասեն։ Գիտես տղամարդիկ ինչ են պորտի միջի են հավաքված բամբակը պահում։ Ինչի։ Որ կանեք չկասկածեն, որ տղամարդը սա ունա գնացել։ Շատ զզվելի էր սա։ Տափակություններ, բայց խնդած իր ատամներով խմի։ Խնդացել եմ, գիտեմ։ Ինչու մուսուլման երեխան չկարողացավ գտնել իր մորը։ Ինչու։ Որովհետև երբեք իր դեմքը չեր տեսել։ Դուրի այն փագասը, որ դա չի տեսել։ Ահա, հասկացա։ Ինչ են մարդիկ գթով։ Որ շնչեն։ Չէ։ Բա, որ հետևով չշնչեն։ Էսի շատ լավ։ Էսի զուտ ուզում խմեմ։ Խմի կենացս խմի։ Ինչ կարելի է պատրաստել, բայց չուտել։ Ինչ։ Դասերը։ Այսինքն, դասերը պատրաստես, բայց չուտես, շատ ապացուցան։ Ինչ է։ Ուզում եմ հասկանա։ Դասերը չեմ պատրաստում, դասերը անում են։ Շատ էշություն էր էսին։ Ինչ են մարդիկ ամուսնանում։ Որ բազմանան։ Չէ։ Բա, որ իմանաս ինձ էլ ասա, հա։ Օկեյ, կգրեմ քեզ։ Կասես, հա։ Կասեմ անպայման։ Մերսի շատ։ Հասա Google-ան եմ մի ոպե։ Ուրեմն կա մի կարմիր փուչիկ, որը որ գնացել էր ծնունդի, բայց հետ գալուց եկավ ծակված։ Ինչու։ Ծնունդի էր գնացել, ծակված եղավ։ Ինչու։ Որովհետև գնացել էր ասեղի ծնունդին։ Գնացի։ Օկեյ։ Գիտես ձկները հաց կիրած ժամանակ ինչ են արագ լողում։ Ինչի։ Որ կերածը շուտ մարսեն։ Լուրջ։ Էս ինֆո էր թե հումոր։ Չէ, լավ խնդալու չէր։ Իբր հումոր է իար է, բայց լավ։ Ուզում ես մի հատ ասեմ։ Մի հատ ասեմ։ Վերջինս ա մնացել ասեմ։ Լավ, ասա։ Ինչ են մարդիկ, ինչի էլ մարդիկ ձիերով տեղ չեն գնում։ Որովհետև երկար ա տևում։ Ուշի, ես գրել եմ որտեղ ավտոյով ավելի արագ է։ Չէ, գիտես, դրան հումորներ չեն։ Գիտեմ որ հումորներ չեն, զուտ որ տափակությունը անկապ։ Ես ված դրա վրա կխնդայի։ Լավ, արի վերջում արդեն խմենք մեր կենացը։ Ունես էլի։ Կենացը, չէ, սա ասեցի։ Սա ապուշ հումորներ ես ասեցի։ Եղավ, շատ շնորհակալ եի, որ այստեղ էիր։ Ցտեսություն։ Ես նույնպես մերսի։ Չէ, լավ է, սպասում։ Մինոպե։